լսի դու, որ հրաման ես տվել, որ գնան Ծառուկյանին, խփեն գետնին։ Ծառուկյանը, որ գնա պետքերը հոգալու, քեզնից 10 հատ հելնում է։ Եկել եմ անդրադառնալու Ծառուկյանի նկատմամբ իրականացված չափազանց ստորացուցիչ գործողություններին, ահա որ հուզիչ էր, որովհետև այն բարեգործություններն ու բարությունները, ինչ որ արել է Ծառուկյանը հայ ազգի համար, այդ արածը բռնի ձեր աչքերը։ Ու մի անդրադարձեք այդ ոչնչություններին, այդ սպորտսմեններին, բոլոր այն ուտող ուրացող մարդկանց։ Աշխարհում ամենավատ կենդանին, ասել եմ, անշնորհակալ մարդն է։ Աշխարհի ամենավատ կարման է ձեր վրա գալու ու ձեր երեխեքի։ Դուք այսօր իրա կողքը կանգնած չեք, Աստված ամեն մարդու սրտով տալու է։ Ծառուկյանին էլ է տալու, տվել է, ամբողջ կյանքում ինքը թագավորի պես ապրել է։ Դուք իրա ապրածի են 0.1%-ը չեք կարա տենաք։ Ինքը ուժեղ տղա է, ինքը խնդիր չունի։ Առյուծի հանդեպ այդ հատուկ արված այդ սպանությունը ձեր քթերից գալու է։ Ծառուկյան ջան, քեզ համբերություն, ընտանիքիդ համբերություն, մամայիդ առողջություն, ես չեմ ուզում ձեր հետ որևիցե մի վատ բան կատարվի։ Դուք արժանի եք ամենալավին։ Բոլոր մարդկանց, ում որ լավություն եք արել, դա հենց այնպես չի անցնելու։ Այդ օրհնանքը ձեզ ամենանեղ տեղից հանելու է։ Ես էլ եմ իմ շնորհակալությունը ձեզ հայտնում այն լավությունների համար, որը դուք արել եք իմ երկրի համար։ Համբերություն ձեզ, մենք ձեր հետ ենք, Աստված բոլորիս հետ, ամեն ինչ լավ ա լինելու։